հարց սա է։ Սա ծորական ներգաղացում չէ, որտա ասեն մաշան մեզվետ էգար հեպուլություններ եվ գնացիքին։ Սա կրտա միշակութային է և սա շատ կարևոր է հատկապես ձեզ համար, որպես այս երկրի քաղաքացիներ, բոլորիկները պիտի հասկանաք, որ ամեն մեր մի Սասունցի Դավիթ եք, որ երկուս ձեր երկրին տեր եք կաքել։ Սա է հարցը։ Ներգաղացում ձանձրանալի չի, ներգաղացումը շուտ կվերջանա արխային, հանգիստ նայեք, ներգաղացումից հետո ձեզ կտրվի հարցաթերթիկներ, 15 հարց է, կարդում եք, հարցը գրում եք, այո կամ ոչ, ի՞նչ կա եք նշանակում, և վերջը, շատ դժվար չի։ Հա, ուրեմն հիմա նայեք, հիմա ներգաղացումից առաջ, առաջ, ես ձեզ հարցնում եմ, հա։ Ներկայացումից առաջ մայս 6-որ դասը, ոքե 6-որ դասը։ 6-ի կան։ 6-ի կան։ 6-ի կան։ Դուք նայելեք տիկնիկի ներկայացումները միջև։ Այո։ Սասունցի Դավիթը ո՞վ է նայել։ Ես։ Ես խարում եմ։ Իսկ ով չի նայել, ես տեղում այլի հարց եմ դնում, Thank you.